Այսօր խոսելու ենք արկախոչնդոտների դրանց հաղթա արման ճանապարհների մասին, նախ կխոսի հայաքվեն նախաձեռնության համակարգող Ավետիք Չալաբյանը, այնուհետև խոսքը կտրվի լիազոր ներկայացուցիչ Արամ Պետրոսյանին, փոխանցում խոսքը Ավետիք Չալաբյանին իր հայտարարությամբ։ Շնորհակալություն լրատվամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, հարգելի համախոհներ, աջակիցներ, Հայաստանի Հանրապետության հարգելի քաղաքացիներ։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության ամփոփելի հոդված 2-ը հռչակում է, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Ժողովուրդն իշխանությունը իրականացնում է ազատ ընտրությունների, հանրաքվեների, ինչպես նաև սահմանադրությամբ նախատեսված պետական և տեղական ինքնակառավարման մարմինների և իշխանության յուրացումը որևէ կազմակերպության կամ անհատի կողմից հանցագործություն է։ Հայաքվեի գործընթացը նախաձեռնվել է հիմք ընդունելով ՀՀ Սահմանադրության 2-րդ հոդվածով երաշխավորված այս հիմնադար իրավունքը, ինչպես նաև ՀՀ Սահմանադրության 109 և 204 հոդվածները, որոնցով համապատասխանաբար սահմանվում են քաղաքացիական նախաձեռնության կարգով, օրենսդրական նախաձեռնության և այնուհետև հանրաքվեի իրավունքները։ Հենց այս հիմքով, ինչպես նաև հենվելով հանրաքվեի մասին սահմանադրական օրենքի դաշվում պարտադիր բնույթ։ Սակայն գործող վարչակազմը հերթական անգամ որոշել է ի ցույց դնել իր անօրեն բնույթը, փորձելով այժմել խափանել ժողովրդի հիմնադար իրավունքը հանրաքվեի միջոցով իրացնելու իր իշխանությունը։ Մասնավորապես Երևանի վարչական շրջանների մի շարք թաղապետարանների ղեկավարներ, հղում կատարելով Երևանի քաղաքապետի ապօրինի պաշտոնակատար ՈՄԸ Լևոն Հովհաննեսյանի վրա, իրենց պաշտոնական նամակներով անցած շաբաթվա ընթացքում հրաժարվել են տարածքներ տրամադրել ստորագրավակի համար, թեև դա հանրաքվեի մասին օրենքի իմպերատիվ պահանջ է և իրենց սահմանադրական պարտականությունն է։ Փաստորեն, մի կողմից բռնապետ Ալիևը բռնանում է արցախցիների հիմնարար իրավունքների վրա, մյուս կողմից նա քաղաքակիր գործընկեր Փաշինյանը իր դրածոների միջոցով Երևանի բնակիչների օրինական հիմնարար իրավունքների վրա։ Ուստի մենք գործ ունենք հայ ժողովրդի նկատմամբ թե արտաքին, թե ներքին թշնամական գործողությունների հետ։ Սա առաջին նման դրսևորումը չի, բայց այս անգամ մենք համոզված ենք, որ ժողովրդը պատրաստ է պայքարել դրա դեմ իր սեփական քվեով։ Եվ գործող վարչակարգը, քաջ գիտակցելով դա, փորձում է զրկել մեզ, հայրիս, սեփական որոշումը օրենքի տեսքով ամրագրելուց։ Բոլոր այս պաշտոնատար անձանց դեմ, որոնք փորձում են բռնանալ մեր ժողովրդի անկախտելի իրավունքների վրա, մեր նախաձեռնող խմբի կողմից արդեն գլխավոր դատախազին ներկայացվել է հաղորդում անձագործության մասին։ Ընդ որում ակնհայտ է, որ սա իրականացվում է կազմակերպված խմբի միջոցով, որը ապօրինի կերպով զավթել է իշխանությունը Երևանի քաղաքապետարանում և որևէ կերպ այսօր չի ներկայացնում Երևանի բնակչությունը։ Այն ընտրված չի, նշանակված է և մինչև հիմա տեղի չեն ունեցել ընտրություններով, որով պետք է քաղաքային իշխանություն ձևավորվի։ ՀՀ Սահմանադրության 109-րդ հոդվածի 6-րդ կետը երաշխավորում է քաղաքացիների օրենսդրական նախաձեռնության իրավունքը և հանրաքվեի մասին օրենքի 10-րդ հոդվածն սահմանում է, որ այդ նպատակով ստորագրահավաքը իրականացվում է տեղական ինքնակառավարման մարմինների տարածքում, որոնք պարտավոր են տարածք տրամադրել և ապահովել ստորագրահավաքի բնականոն ընթացքը։ Մենք Հայաստանի Հանրապետության արժանապատիվ և օրինապահ քաղաքացիներ ենք, որոնք հավաքվել են իրացնելու իրենց հիմնադար սահմանադրական իրավունքը։ Մենք ակնկալում ենք գործող վարչակազմից, որ այն չի փորձի հերթական անգամ իրեն վեր դնել սահմանադրությունից և օրենքներից և սահմանափակել մեր հիմնարար իրավունքները, լեկտի կերպով խոչընդոտելով հայաքվեին։ Այս վարչակարգը այն անխուսափելիորեն դարձնում է քաղաքական գործընթաց, իսկ նախաձեռնողներին նաև քաղաքական գործոն։ Ավելին, դրանով իսկի ցույց դնելով իրենց վախերը, քանի որ անգամ այս վարչակարգը չի սպասում, որ ուննագիծը մտնի ազգային ժողով և դրվի քվեարկության, քանի որ ակնհայտ մտավախություն ունի,
որ ազգային ժողովը ևս կարող է կողմ քարկել օրինագծին։ Գուցե ստորագրավակը խոչընդոտելու իր դրդապատճառներից մեկն էլ այն է, որ նրանք նույնիսկ վստահ չեն իրենց պատգամավորների քվեարկության հարցում։ Գուցե վախենում են, որ նույնիսկ սեփական պատգամավորների մի մասը վերջապես ճամբարափող լինեն եւ անցնեն ժողովրդի կողմը։ Մենք մինչև վերջ փորձելու ենք այս վարշակարգի դեմ պայքարել օրինական ճանապարհով, սակայն մեր համբերությունը ևս անսահման չի։ Կոչ ենք անում այս վարշակարգին եւ Երևանի քաղաքապետարանի իր ժամանակավոր դրածոներին վերադառնալ օրինականության դաշտ, անհապաղ վերացնել քաղաքացիների հիմնարար իրավունքները սահմանափակող բոլոր ապօրինի խոչընդոտները եւ անխափան ընթացք ապահովել հայակրեի համար։ Հակառակ դեպքում մենք ի վերջո կգտնենք օրինական եւ սահմանադրական միջոցներ վերջ դնելու Երևանի քաղաքապետարանի տիրացած ապօրինի խմբակի եւ նա քաղաքական շահառուների կամայականություններին եւ վերականգնելու սահմանադրական կարգը եւ ժողովրդի լիարժեք իշխանությունը մեր երկրում։